Բարև ձեզ, դուք դիտում եւ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը լրատվական ռադիո եթերում ես Աթևն եմ Արաքելյան, այսօր հյուրընկալել եմ Էրեբունի բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու Նորայր Ղուկասյանին։ Շնորհակալ եմ բժիշկ մեզ մոտ լինելու համար։ Թերևս խոսել ենք շատ կարևոր եւ տարածված մի խնդրի մասին՝ հղության արհեստական ընդհատման մասին։ Ես խնդրում եմ նշեք արդյոք կան ցուցումներ, որոնց դեպքում հղության արհեստական ընդհատումը սա համարվում է այսպես ասած բժշկական պրոտոկոլ։ Ողջունում եմ հարգելի Տաթև, շնորհակալություն հրավերի համար։ Թեման իհարկե, որ դուք բարձրացրել եք այսօր, խիստ արդիական է, շոշափելի է եւ ամենօրյա առօրյա աշխատանքում ամեն օր մենք պրակտիկ գինեկոլոգներս աշխատում ենք։ Գոյություն ունի հղության ընդհատման երկու ձև, երբ կինը, չափահաս կինը ինքն է որոշում իր հղիություն ընդհատել եւ գոյություն ունի հղիության ընդհատման ցուցումներ, ձեր ասած ուղեցույցային բժշկական ցուցումներ, որոնք որ դրված են մայրական կողմից եւ պտղի կողմից։ Այսինքն մանկաբարձ գինեկոլոգները կոնսիլիումային կարգով գալիս են եզրակացության, որ եթե տվյալ պարագայում տվյալ հղի մոտ հղիությունը չընդհատվի, ապա մոր մոտ ուղեկցող հիվանդությունները ավելի ծանր ընթացք կստանան եւ երբեմն կարող են ավարտվել վատ ելքով։ Պտղային գործոնը նա է, երբ որ այսօր բավականին շատ հզոր զարգացած է պերինատալ հսկողությունը, պերինատալ դիագնոստիկան, այսինքն Հայաստանի Հանրապետության օրենքը թույլ է տալիս, որ ներարգանդային կյանքում ախտորոշվող կյանքի հետ անհամատեղելի արատները, եթե բժշկական ցուցմամբ ծնողների համաձայնությամբ ենթակա են վիրահատման։ Սա որոշակի չափով տեղավորվում է եւ առանց դրա ամբողջ աշխարհում, չնայած զարգացած երկրները, պայքարում են նաեւ արատավոր երեխաների ընդհատման դեպ, այ օրինակ եվրոպական երկրներում, Գերմանիայում երբևիցե չենք հանդիպել մի դեպք, երբ որ սպինը բիֆիդան դա ողնաշարի արատն է կամ հիդրոցեֆալիայի տարբեր ձևերը, որոնք որ բժշկական ցուցմամբ ընդհատվում են, այլ հասցվում է հղիությունը մինչև վերջ, քանի որ շատ զարգացած է նեոնատալ վիրաբուժությունը, անմիջապես ծննդաբերությունից կամ կեսան հատումից հետո նորածինը տեղափոխում է խիստ մասնագիտացված կենտրոն եւ սկսվում է վիրատական բուժումը։ Այսինքն տարբեր երկրներում տարբեր ընդհատումները։ Մեր երկրում դեռևս անկախացումից հետո 2002 թվականին ընդունվեց կնոջ վերարտադրողական իրավունքի օրենքը եւ չափահաս կինը ինքը իրավունք ունի կառավարել իր հղիությունները, ցավում եմ որ այդպես է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում այնպես չէ, որ անպտղության տոկոսը շատ ցածր է եւ լինելով պրակտիկ աշխատող բժիշկ ցավալի է, երբ որ ասեմ բացահայտ, որ ես ընդհանրապես հղիության արհեստական ընդհատմամբ առանց ցուցումների չեմ զբաղվում, երբ որ ցանկության դեպքում, երբ որ կինը կամ նրա ամուսինն է որոշում, որ պետք է ընդհատվի, առավել եւս սերի եւ արտաամուսնական կյանքերի արտաամուսնական հղության դեպքում, եւ դու զբաղվում ես եւ տանջվում ես դու հիվանդի հետ հավասարաչափ, որպես հղիություն ստանաս, այսօր մեր կենտրոնները, որոնք զբաղվում են օժանդակ ռեպրոդուկտիվ տեխնոլոգիաներով, երբ որ հղիություն են ստանում, դա իրանց համար մեծ հաղթանակ է, եւ այդպիսի հղիից կամ պացիենտից հետո գալիս է մեկը, որը որ ի միջայլոց կենցաղային հողի վրա կամ մեկ այլ քմահաճույքի պատճառով որոշում է ընդհատել հղիությունը։ Ես ուզում եմ, որպեսզի մեր ռադիոլսողների, ռադիոդիտողների համար առավել հստակ լինի, չնայած այս մասին շատ է խոսվում, բայց քանի ունենք նման դեպքեր, ինչպես դուք նշեցիք, որ մարդիկ պարզապես ըստ ցանկության կամ ըստ քմահաճույքի գալիս են եւ ընդհատում են հղիությունը, առողջ հղիությունը ընդ որում, քանի կան նման դեպքեր, ուրեմն այս մասին պետք է դեռ երկար ժամանակ խոսել եւ անընդհատ պետք է սա բարձրաձայնվի։ Ես ուզում եմ խոսենք այն վտանգների եւ հետեւանքների մասին, որոնք կարող են լինել հղիության արհեստական ընդհատման դեպքում ըստ ցանկության, այլ ոչ թե ըստ բժշկական ցուցման։ Ասեմ, որ հղիության արհեստական ընդհատումը թվացյալ հեշտ պրոցեդուրա է, բայց ասեմ բոլորին, որ դա բավականին բարդ պրոցես է։ Եվ մասնագետի եւ կնոջ մոտ սկսենք մասնագիտական առումով 2017 թվականին օրենքի մեջ փոփոխություն է եղել եւ յուրաքանչյուր հղիություն ընդհատող կնոջը պրոտոկոլային կարգով տրամադրվում է փաստաթղթեր, որտեղ մանրամասն
Մանրամասն ներկայացվում է այն բարդությունները, որոնք կարող են լինել հղության ընդհատման ժամանակ ցավազրկումով եւ առանց ցավազրկման, որց ընդհուպ մինչեւ մահ։ Այդ բառերը երկու պարագայում էլ գրվում են եւ յուրաքանչյուր հղություն ընդհատող կին կարծում եմ, որ կարդում են, համաձայնություն է տալիս եւ գնում է տվյալ միջամտությանը։ Կան կլինիկաներ, ես կարող եմ վստահ ասել, որ մեր կլինիկան դրանցից մեկն է, որոնք պայքարում են հղության ընդհատման դեմ։ Մենք վստահ կարող եմ ասել, որ մեր թիմի մեծ մասը հղության արհեստական ընդհատմամբ չի զբաղվում։ Եվ օպերատիվ գինեկոլոգիայի այսօր հիվանդների մեծ մասը երբեմն տեսնում ես դա վատ ընդհատված հղության արդյունք։ Այդտեղ մեղավորը ասել, որ մեղավորը բժիշկն է, ոչ, որովհետև հղության ընդհատումը դա կույր պրոցես է, այսինքն տվյալ բժիշկը ընդամենը կատարել է հղության ընդհատում և հղության ընդհատման ժամանակ որոշակի պտղի մազ մնալ, որոշակի բարդություններ, օրինակ, որը կապված է արգանդի խորոչի պաթոլոգիա, ասենք, մի բառով, որոնք որ լինում են հղության ընդհատման դեպքում և որոնք որ մեզնից պահանջում են հետագա բուժման, դրանք իհարկե տեսանելի բարդություններ են, շտկվում են, իհարկե շտկվում են, բայց համենայն դեպս կարելի է ոչ գնալ այդ քայլին, ոչ ընկնել այդ պրոցեսներին, ոչ էլ շտկել։ Ինչ մնում է կանանց առումով, կա այդ բարդությունները։ Հոգեբանական առումով ես գտնում եմ, որ հնեհեշ չի կնոջ համար հղության անդվան։ Սպի կա այդպիսին, որպիսին հղի սպի չի մնում, եթե իհարկե բժիշկը հղության ընդհատման ժամանակ հոգեբանական չի վնասել արգանդը։ Ես կարծում եմ ոչ թե սպի, այլ դա մեծ հոգեբանական տրավմա է, և երբ որ խոսում ենք պացիենտի հետ, ես գրեթե վստահ կարող եմ ասել, որ հղության ընդհատումը հավասարաչափ մեղքը և ամուսնու և կնոջն է։ Տենդենց կա, որ օրինակ ասենք երրորդ, չորրորդ, այսինքն եթե նույն սեռի երեխաներ ենք ունեն տեսնում, հավատացեք, ամուսիններն ավելի շատ են ուզում ունենալ, քան կանայք։ Ես ապշում եմ, ես ինձ համար դա մի, իհարկե ես դա մերժում եմ, իմ ձեռքով դրանք չեն իրականանում, բայց համենայն դեպս խոսակցությունները երբեմն լինում են իմ ներկայությամբ, իմ կաբինետում, որտեղ մինչ այդ դրանք իմ հսկողության տակ էին, և զարմանում եմ, թե ոնց կարող է կնոջ մոտ, երբ որ իր որովայնում, իր արգանդի խորոչում մեկ այլ սիրտ է տրոփում, գնա նմանատիպ քայլի, գիտակցելով նրա բարդությունները, ինչ է, որ ես այլևս չեմ հասցնի, ես պետք է պարտադիր հակառակ սեռի երեխա ունենամ։ Իհարկե Աստվածաշունչը ասում է՝ մի դատիվոր չդատվես, համենայն դեպս կրթական ցենզը մեր երկրում բավականին ցածր է, և ես գտնում եմ, որ ագիտացիան հակա արհեստական ընդհատումը և այլն բավականին քիչ է, որ նույնիսկ դպրոցն ավարտած կամ վերջին դասարանի աշակերտները, որ գիտակցեն, որ դա ինչ խորը տրավմա է ենթարկում, այսինքն թե ինչպիսի հորմոնալ կասկադ ենք մենք կտրում բժիշկներս մի հատ հղիություն ընդհատելով, ապա կգիտակցեն, որ չի կարելի առողջության հաշվին նմանատիպ կենցաղային հողի վրա գալ եզրակայության։ Դե դա եմ ասում, մեզ մոտ սա նաև հասարակական խնդիր է, կանայք շատ-շատերը չունենալով, չգիտեմ, ուժ, գուցե նաև ցանկություն պայքարելու, որ վայ չորրորդ աղջիկն ես ունենում կամ վայ չորրորդ տղան ես ունենում, այդ վայերով, վայ դե լա ոչինչ, հաջորդը ուրիշ սեռի երեխա կունենաս, այս վայերի, այս հասարակական ճնշումների, երբեմն նաև ընտանիքներում սկեսուր սկեսարների ճնշումների, սրանք բերում են նրան, որ կինը նման որոշում է կայացնում։ Միանշանակ կարծում եմ, որ սա նաև հասարակական խնդիր է, հետո նաև շատ կարևոր է, դրա համար եմ ասում, որ պետք է կրթել, և պետք է հոգեբանական աջակցություն տալ, պետությունը պետք է ինչ-որ չափով, իմ կարծիքն է, որ հղության ընդհատումների խիստ սահմանափակում դնի, և իհարկե ծնվող երեխաների ծնունդը խրախուսի, որպեսզի մենք տաղանդավոր ազգ ենք, ես գտնում եմ, որ մեր գենոֆոնդը պետք է աճի, հարստացվի, ոչ թե քիլինգ լինի, այլ հղություններ ընդհատվեն։
Ես այդ բարդությունները հայ աղջիկը, հայ կինը, հայ տղամարդուց պակասը։ Մի ժողովրդական խոսք կա, չէ՞, ասում են կորյունի սեր չի ունենում։ Այո, տվյալ պարագայում համաձայնը։ Ես ուզում եմ բարդությունների մասին էլ ավելի շեշտադրումներ արվի։ Բոլորս էլ գիտենք, որ ամենացավալին հենց մահով ավարտը կարող է լինել, և մամուլում թերևս բավական հաճախ ենք նման դեպքերի մասին կարդում, բայց նաև առողջապահական խնդիրների մասին խոսենք։ Գիտենք, որ անպտղության պատճառ կարող է լինել, դուք նշեցիք, որ բավական մեծ, այսպես ասած, կասկադ ենք կտրում, թե ինչ է կատարվում կնոջ օրգանիզմի հետ։ Այս մի փոքր ավելի այսպես շեշտադրումներ անենք, որպեսզի ռադիոլսող կանայք, հատկապես ինչու ոչ կանայք, նաև տղամարդիկ հասկանան, թե ուր են տանում իրենց կանանց և ինչ հետևանքներ կարող է լինել։ Ընդհանրապես դեռևս սովետական տարածաշրջանում կար մի կարծրատիպ։ Ես հիմա ռետրոսպեկտիվ անալիզ անելով հասկանում, որ բավականին դա լավ դրույթ էր, որ առաջի ուղությունը մինթատի երբևիցե չէ սղյանը։ Իհարկե դա այդպես չէ, որովհետև ես այսօր ցավում եմ, որովհետև այսօր չզարգացող ուղությունների ուղղության կրելախախտերը շատ մեծ տոկոս են կազմում, և պոպուլյացիայում քիչ չեն դեպքերը, երբ որ առաջի ուղությունը ընդհատում է բժշկական ցուցմամբ։ Մենք բժիշկներս անում ենք ամենը, որպեսզի առաջի, երկրորդ, երրորդ ինչ ուղությունը ընդհատվի, բնականաբար լինի քիչ բարդություններով, քիչ տրավմաներով, աշխատում ենք մաքսիմալ նուրբ, աշխատում ենք մաքսիմալ զգու, անում ենք ամեն ինչը, որ երկրորդային կպումային պրոցես չզարգանա և արգանդի խորոչը աշխատի։ Այսինքն մենք քարոզելով չանել հղության ընթատում, ամենայն դեպքում մենք մեր գործը առնում ենք ըստ մեր պարտականությունների, ըստ մեր սովորածի, ճիշտ բժշկություն ենք անում, և այսօր կանանց մի մասն ասում են, հա ինչա որ հենա առաջինը ընդհատեցի, երկրորդը կունենամ։ Այնպես որ իրանք իրանց պաշտպանված են զգում, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետությունում հրաշալի մի բան կա, հասանելի բժշկություն։ Յուրաքանչյուր բժշկի մոտ ընկնելուց առաջ յուրաքանչյուր այցելու հաճախորդ հղի գրեթե տվյալ բժշկի պատմությունը գիտի այից մինչև այբուբենի վերջին տարը, և վստահ գնում են մտածելով, որ իրանք բարդությունների ձեռք են մնալու։ Ես ուզում եմ, որ իմ մոտ և իմ ընկերների և մեր բոլոր բժիշկների մոտ հայտնված բոլոր կանայք լինեն բարդությունների ձեռք, բայց համենայն դեպս ես կոչ եմ անում, որ մի ընդհատեք հղիությունը, որովհետև դուք բավականին լուրջ խնդիրների առաջ եք կանգնում, երբեմն դրանք անտեսանելի են, երբ որ դուք մի քանի ամիս հետո պրոլակտինի բարձրացում եք ունենում որևէ մի հորմոնի, երբ որ դուք մի քանի ամիս հետո սկսում եք կրծքագեղձի հետ խնդիրներ բուժել, ես մի քիչ ընդհանուր եմ բուժում, երբ որ դուք մի քանի ամիս հետո հոգեբանական ծանր նյևրոզներ եք տանում, հավատացեք, դա այն արմատներն էր, որոնցով դուք թվացյալ անցել եք անհետևանք։ Այնպես որ հղության ընդհատումը յուրաքանչյուր մանկաբարձ գինեկոլոգի համար չցանկալի պրոցես է, և ես կոչ եմ անում մեր սիրելի կանանց, որ չանցնեն նմանատիպ ճանապարով, և վերարտադրողական առողջությունը, ինչպես նաև կնոջ առողջությունը, գտնում է, որ բազմածնությունը դա կանացի առողջության գրավականն է։ Լինում են, օրինակ, հնարավոր է դեպք, որ լինի հղիության ընդհատում, բայց որևէ հետևանք չլինի, նման բան հնարավոր, թե այն ամենայնիվ ինչ-որ տեղում, ինչ-որ մի բան հաստատ տեղափոխվում է, ինչ-որ մի բան փոխվում է։ Այո, շատ մեծ տոկոս է կազմում, որ հղիության ընդհատումները անցնում են առանց շոշափելի բարդությունների։ Նկատի ունեմ, եթե ոչ շոշափելի, բայց գոնե ինչ-որ բան լինում է, այսինքն մենք կարող ենք ասել, ես ուզում եմ հստակ հասկանանք, որ եթե նույնիսկ չի լինում օրինակ արյունահոսություն, չի լինում մահ, չի լինում անպտղություն, այդպես շոշափելի մեծ ակնառու դեպքեր, բայց այնուամենայնիվ ինչ-որ մի բան լինում է։ Դեպս այն հորմոնալ կասկադը, որը որ մենք թերատել ենք, կարա հիմք լինի սկսվող մաստոպացիաների, դաշտանային ցիկլի խանգարումների, սակավ դաշտանների, որովհետև յուրաքանչյուր հղություն ընդհատման ժամանակ արգանդի խորոչը որոշակի չափով տուժում է, և դրանք կանանց մի մասը գտնում է, որ դե ոչինչ, դա նորմալ էր, և այլն, բայց ամենայն դեպս դրանք հիմք են, որոնց վրա կարող է զարգանալ լուրջ հիվանդություններ։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ եթե անգամ ակնառու չեն, բայց միևնույն է ինչ-որ բան լինում է կնոջ օրգանիզմում։ Միևնույն է, որևէ չափով կնոջ օրգանիզմը տուժում է։
Նաև շրջանառվում էր մամուլում մի որոշ ժամանակ, որ հաճախակի ընդհատված հղիությունները կարող են նաև պատճառ լինել քաղցկեղի առաջացման։ Որոշակի ստույգ տվյալներ չեմ կարող ասել, բայց ասենք ընդհատել է հղիությունը մոտ 12 շաբաթական։ Ոչ մի շոշափելի բացթողում չկա բժշկի կողմից և ոչ մի շոշափելի գանգատ հղի կողմից։ Երկրորդ հղիությունը վարում ես և պտուղը ծնվում է 2 կիլոգրամ վաղաժամ։ Ռետրոսպեկտիվ անալիզը պարզում է, որ հղության ընդհատման ժամանակ ցիրկուլյար մկանները վնասվել են և գնացել է արգանդի պարանոցի անբավարարություն և պտուղը շուտ է ծնվել։ Այդպիսի նմանատիպ բաներ կարող եմ բազմաթիվ շեշտել, կամ առաջի հղիությունը ընդհատել է, երկրորդ հղիության ժամանակ նորմալ ծնդաբերել է և ընկերքի անջատման հետ կապված խնդիր կա։ Եվ մանկավարձի կողմից տվյալ պարագայում արվում է ամեն ինչ, ընկերքը ձերքային անջատվում է և այլն։ Էլի որ սկսում ենք հետ անալիզանել, ապա առաջին հարցը, որ տրվում է մանկավարձի կողմից, կնոջը ասում է, արգանդի խորոչի հետ գործողություն արել եք։ Այսինքն էլի ինչ-որ մի փոքրիկ կպում, որը կարա բերի մեծ բարդություն։ Այնուամենայնիվ մենք կարող ենք ասել, որ եթե արվել է հղիության ընդհատում, այս կինը արդեն ինչ-որ չափով նաև ռիսկային է։ Ռիսկային գործոնների մեջ, այո, ինքը մտնում է։ Այնուամենայնիվ առանց հղիության ընդհատման, բժշկական ցուցմամբ, ժամանակակից մանկավարձյա գինեկոլոգիական ծառայությունները անհնար է պատկերացնել։ Դրա համար մենք այսօր ունենք լավ զինված ենք, բավականին մեծ շեշտ է գնում նաև ինչու չէ մեր մինի ինվազիվ ծառայության և այդ փոքրածավալ անեսթեզիոլոգիայի, որ յուրաքանչյուր հղություն ընդհատվող պացիենտը քնում և արթնանում է առանց որևէ մի բարդության և այլն։ Բայց գիտեք, գիտակցված և չգիտակցված մահը, եթե մենք հիշենք, հա, ավարայրի, ապա գրեթե նույնն է, գիտակցված և չգիտակցված։ Իվերջո սա մարդասպանություն է։ Միանշանակ մարդասպանություն է, առավել ևս, եթե պտուղը խոշոր է։ Ես ոչ մի ձև չեմ կարողանում հասկանալ այդ ամուսնական զույգին, ես ոչ մի ձև չեմ կարողանում հասկանալ հղություն ընդհատող կնոջը, ես ոչ մի ձև չեմ կարողանում ընդունել նաև այդ երևույթը, այդ հղության ընդհատումը։ Ես կարծում եմ, սա էլ ավելի ցավալի է, էլ ավելի էսպես խոցելի է, երբ այդ երեխային սպանում են, ես չեմ վախենում բառը հենց այդպես էլ որակել, որ երեխային սպանում են, որովհետև ինքը կամ աղջիկ է, կամ տղա է։ Իհարկե, տվյալ պարագայում բառը շատ սարսափեցնող է, բայց այ օրինակ այսօրվա դարում, ինտերնետում, դու կարող եք գտնել փոքրիկ ռոլիկներ, որոնք սխեմատիկորեն ցույց է տալիս, թե բժիշկը ոնց է կտոր-կտոր հանում այդ ընդամենը 3-12 շաբաթական հղիությունը։ Հայաստանի Հանրապետության օրենքը դեռ չի արգելում մինչև 12 շաբաթական հղիության ընդհատումը կնոջ ցանկությամբ։ 12 շաբաթականում, բայց արդեն իսկ ավարտվել է օրգանների ձևավորումը, այսինքն այնտեղ հստակ, դուք շատ ճիշտ ասացիք, երևում է մեր հաճախորդներին, հետաքրքրում է սերը, բայց 12-ից 13 շաբաթականում ամբողջ աշխարհն անում է առաջին սկրինինգը, գնահատում է ամեն մի մանրուկ, սրտի, կապանային համակարգից, մինչև օձիքային տարածություն, գնահատում են քրոմոսոմայի ռիսկերը, և այլն, և այլն, և ամբողջական մարդ է, ամբողջ աշխարհը հենց առաջի եռամսյակում գտել են, ներ են դրել այդ պրակտիկան, որ 13, մինչև 13 շաբաթը արդեն առաջին սկրինինգով ամուսնական զույգին, մեր շատ սիրուն հղիներին ասի, որ ձեր երեխան 91% առողջ է, գնում ենք առաջ, բայց երբեմն առաջ սկրինինգից ոգևորված տալիս ես հղի ձեռք և ասում եմ, շնորհակալություն բժիշկ, բայց ես ընդհատում եմ ուզում, եւ այդքանով իհարկե ավարտվում է մեր հանդիպումը, բայց համենայն դեպս թերևս ամենացավալի պատասխանն է, չէ՞ որ լսում եք։ Ես հիմնականում նաև մի փոքր կարող եմ
Nazel chem kaghanum ashghatel ait patientneri het yerpemen yerpor nerantsits het veradartsel linum vorovetev im vra el anzamp inchor hokebanakan poker ban e mnum iharke nmyal met tsavali depkum yerpemen nuynisk meng moranum enk bats yete hishumem yete hishumem hamenayn depes lav chem hishum iharke nerogutyun am khntrum. Թերևս այն մասնագետի համար, ով մյուս կողմից էլ ինչպես նշեցիք, պայքարում է մեկ այլ զույգի հետ, ամենացանկալի արտահայտությունը լսելու համար, որ այո, գրանցվել է հղիություն, մյուս կողմից տեսնել նման զույգերի, ովքեր որ երեխայից, առողջ երեխայից հրաժարվում են, որովհետև կամ ցանկություն չունեն, կամ իրենք վիճել են այդ պահին, կամ էլ ամենասարսափելին աղջիկ է կամ տղա է, ինձ թվում է այդ մասնագետի համար էլ ավելի դժվար է, որովհետև դու մի կողմից պայքարում ես կյանքի համար, մյուս կողմից պայքարում ես այդ նույն կյանքը խլել ցանկացող ծնողների համար։ Տաթև ջան, որ նրանք նույնպես իմ հայացքներն ունեն, որ նրանք նույնպես, ես բոլորի փոխարեն եմ խոսում, ես կարամ խոսել Հայաստանում աշխատող մանկաբարձ գինիկողների մեծի անունից, որ ոչ մեկը հղություն ընդհատում չի սիրում։ Դե հա, սա և հոգեբանական մեծ տրավմա է, և նաև մասնագիտական, ինչպես նշեցիք, բավական դժվար երևույթ է։ Մենք կարող ենք ասել, որ հղիության ընդհատումն էլ ավելի վտանգավոր և այսպես քիչ հաշվարկված է, եթե պտուղը էլ ավելի մեծ է։ Այո, ինչքան մեծ, այնքան վտանգներ ավելի շատ և տեխնիկապես ավելի վարտություններով լի։ Մինչև երբ է, որ այսպես ասած ժամանակն է համարվում հղիության ընդհատում։ Հղության ընդհատում ընդհանրապես նկատում եմ, օրինակ 6 կամ 7 ամսական հնարավոր է նման բանանալ։ Օրինքը ինչ է ասում, մինչև 12 շաբաթականը ընդհատում է կնոջ ցանկությամբ, 12-ից 22 շաբաթական ընդհատում է միմիայն բժշկական ցուցմամբ, և բարձրի դեպքում ընդհատման դեպքում դա համարվում է կրիմինալ, 22-ից հետո դա արդեն համարվում է վաղաժամ ծնդաբերություն մինչև 37 շաբաթը, այսինքն դա նույնպես իրականացվում է, այո, թղության ընդհատում կոչեցյալը, այսինքն վաղաժամ ծնդաբերության դեպքում, այսինքն 22 շաբաթականում օրգանոգենեզի ավարտին հայտնվում է մի այնպիսի արատ, որը կյանքի հետ անհամատեղելի է, կամ քրոմոսոմային լուրջ արատներ են կասկածվել 13-14 շաբաթականում, որոնց սպասել են 17 շաբաթականում ամնիոցենտեզի, դրանք բժշկական տերմիններ են, որոնք կհասկանան այս ճանապարհով անցած հղիները և բժիշկները։ Ամնիոցենտեզի պատասխաններն եկել է, որ տվյալ հղի պտղի մոտ կա տրիպլոիդիա և այլն և այլն անոմալ երևույթներ, և ծնողներին բացատրելուց հետո արդեն իսկ դրվել է բժշկական ընդհատում, որ արդեն իսկ ասել է 21-22 շաբաթ, այսպիսի դեպքեր էլ ենք ունենում իհարկե։ Կեսարյան հատումով է արդեն արվում։ Չէ, կեսարյան հատում ոսկե կանոն կա, որ արատավոր երեխայի վրա պայմաններում չի կարելի կեսարյան հատում անել, եթե չկա մանկաբարձական մեկ այլ պատճառ կեսարյան հատման։ Հղության ընդհատումները պետք է արվի միմիայն բնական ճարամպարով, ինչքան էլ սրոկը լինի բժշկական ցուցմամբ, և փորձել արգանդին ավելի ու ավելի քիչ ենթարկել տրավմայի, իսկ կեսարյան հատումը բավականին լուրջ տրավմա է արատավոր փոքր երեխաների համար, որովհետև այնտեղ ստորին սեգմենտը ձևավորված չի, և այլն և այլն։ Շատ լավ, ես շնորհակալ եմ զրույցի համար, հուսով եմ, որ գոնե մեկ հղի, ով պատրաստվում էր նման քայլի դիմել, փորձեցինք գոնե մտածելու առիթ տալ, իսկ եթե ինչ-որ մեկին էլ կարողացանք հետ կանգնացնել այս ճանապարհից, ուրեմն մենք կարող ենք ասել, որ մենք մեր մեսիան կատարել ենք։ Շնորհակալ եմ շատ, սիրելի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ հյուրընկալել է Երևանի բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու Նորայր Ղուկասյանին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ես Տաթևն եմ Առաքելյան, կհանդիպենք մշտապած, տեսություն։